Բռնությունը հասարակական բարեկեցությանը սպառնացող հիմնական վտանգներից է։ Դրա տարաբնույթ դրսևորումներից ամենաշատը տուժում են անչափահասները։ Նրանք ֆիզիկապես թույլ են, երբեմն չեն էլ կարողանում պաշտպանել իրենց իրավունքներն ու շահերը։ Անչափահասները դառնում են նաև սեռական բռնության զոհ։ Նշված հանցագործությունը ոտնձգում է երեխայի հոգեկան և ֆիզիկական առողջությանը և կայիչ ազդեցություն է ունենում ինչպես երեխայի հոգեկանի վրա, այլ նաև նրա առողջության վրա։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիր կոդված 141 18 տարին լրացած անձի կողմից սեռական հարաբերությունը կամ սեքսուալ բնույթի այլ գործողություններ կատարել ակնհայտ 16 տարին չլրացած անձի հետ։ Ռոստիկանության Երևան քաղաքի վարչության անչափահասների գործերով բաժանմունքի պետ Մարտա Մելիքսեցյանը ներկայացրեց իր ղեկավարած ստորաբաժանման և Արաբկիրի բաժնի անչափահասների գործերով ծառայողների համատեղ բացահայտման մանրամասները։ Փոխգնդապետ Մելիքսեցյանն անմեղության կանխավարկածն ու նախաքննության շահը հաշվի առնելով անուններ չտվեց։ Նախորդ տարի 45-ամյա մի տղամարդու պատվերով 19-ամյա մի երիտասարդ նրա հետ ծանոթացնում է 15-ամյա մի տղայի։ Տղամարդը ծանոթացնող երիտասարդին սեռական հարաբերության միջնորդություն կատարելու համար փող է խոստանում։ Ոստիկանների տեղեկություններով ծանոթությունից հետո 45-ամյա տղամարդը 15-ամյա տղայի հետ ժամանակ առ ժամանակ սեռական հարաբերություն է ունենում, նաև սեքսուալ բնույթի այլ գործողություններ կատարում։ Երեխաները լինելով անփորձ և անօգնական հաճախ խեղաթուրված են պատկերացնում սեռական հարաբերություններն ու սեռական կյանքը, ինչի հետևանքով ամբողջովին չեն կարողանում գիտակցել իրենց հետ կատարվածի նշանակությունն ու բովանդակությունը։ 45-ամյա տղամարդուն քրեական հետախույզները հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին ոստիկանության Արաբկիրի բաժին։ Հայտնաբերվեց ու բաժին հրավիրվեց նաև 19-ամյա երիտասարդը, որը իրավաբանորեն ասաց շահույթ ստանալու նպատակով սեռական հարաբերության միջնորդություն էր կատարել։ Ինքը ինձ առաջարկել էր, որպեսզի ես մարդ իրա մոտ բերեմ տարբեր տարիքի սիրուն կամ տենդման, որպեսզի ինքը իրա դիմաց ինձ փող կտա, համը իրենց հետ սեռական հարաբերությունների մեջ կլինի։ Գնացինք իրա մոտ մի 3 անգամ, սեռական հարաբերություն է եղել, բայց փողը չի տվել։ Ոստիկանությունում պարզվել է նաև, որ 19-ամյա երիտասարդը էլի է սեռական հարաբերությունների միջնորդություններ կատարել։ Ներկայացված դեպքերով Արաբկիրի բաժնում նախապատրաստված նյութերը փոխանցվել են տարածքային նախաքննական մարմնին։ Մարտա Մելիքսեցյանը ներկայացրեց իրենց մի բացահայտում ևս, նշելով, որ անչափահասների դեմ ուղղված ցանցագործություններից է նաև նրանց նկատմամբ անառակաբարող գործողություններ կատարելը։ Անառակաբարող գործողությունները դրսևորվում են չափահասի կողմից 16 տարին չլրացած անձի հետ, սեռական կյանքի վերաբերյալ, տարաբնույթ զրույցներ վարելուն, պորնոգրաֆական բնույթի նկարներ, տեսաֆիլմեր ցուցադրելուն, ինչով կարող է առաջացնել երեխայի մոտ անառողջ սեռական հետաքրքրություն և գրգռել երեխայի մոտ անառողջ սեռական բնազդը։ 21-ամյա Արտյուշան ոստիկանության Արաբկիրի բաժնում է 16 տարին չլրացած անձի հետ անառակաբարող գործողություններ կատարելու կասկածանքով։ Նա Երևանում ապրող մի աղջնակի սոցցանցով պորնոգրաֆական լուսանկարներ է ուղարկել, նաև սեքսուալ բնույթի թեմաներով զրույցներ վարել, երեխայի սեռական բնազդը գրգռելու և նրա մոտ անառողջ սեռական հետաքրքրություն առաջացնելու նպատակով։ Ներկայացված ցանցագործությունները նաև բարոյական տեսանկյունից են դատապարտելի։ Դրանց մեր անդրադարձի նպատակը մեկն է՝ կանխումը։Էլիպս 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։